Յոթերորդ պատվիրան, թերևս Աստվածաշնչի ամենատարածված պատվիրանը, որովհետև յուրաքանչյուր մարդ գիտի այս պատվիրանի մասին։ Շատերը մտածում են, որ այս պատվիրանը միայն ամուսնացած մարդկանց համար է, բայց իրականում այս պատվիրանը սովորեցնում է հավատարմություն, մաքրություն եւ հարգանք։ Աստված ստեղծել է ընտանիքը եւ ուզում է, որպիսի ամուսինը եւ կինը վստահեն միմյանց այս հարցում։ Դավաճանությունը կոտրում է վստահությունը, ցավ է պատճառում եւ քանդում է ընտանիքներ։ Հիսուսը ցույց տվեց, որ այս պատվիրանը վերաբերվում է ոչ միայն արարքներին, այլ նաեւ սրտին։ Մեր մտքերը, մեր հայացքը, մեր վերաբերմունքը նույնպես շատ կարևոր նշանակություն ունեն եւ դրանից է առաջանում այս պատվիրանի խախտումը։ Այս պատվիրանը կոչ է անում մեզ մաքուր պահել մեր կյանքը, հարգել ուրիշներին, հավատարիմ լինել մեր խոսքին եւ հարաբերություններին։ Աստված այսօր կոչ է անում, որպիսի մենք մաքրություն դրսևորենք նաեւ այս պատվիրանի շրջանակներում։ Ես Հովսեփ Սահակյանն եմ, 7-րդ օրվա Ադվենտիստների եկեղեցու հովիվ։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին, հավանեք տեսանյութը եւ կիսվեք այն ձեր ընկերների հետ։